Վրացական ու թուրքական մոտ 30 բեռնատարները արդեն 2 օր է կայանած են մնում Անի թաղամասի վերջնամասում։ Ձյան տեղումների պատճառով դեպի Բավրայի անցակետ շարժվել չեն համարձակվում։ Փորձով գիտեն, որ ձյան գալու հետ անհնար է Բավրա միջպետական ճանապարհը կարողանան անարգել հաղթահարել։ Մերկասառույցը թույլ չէր տալիս ոլորապտույտ հատվածները մոտ 40 տոննա կշռող բեռնատարներով բարձրանալ։ 3 գիշերվանից այստեղ ենք, բուքեր, տեսանելիություն չկար, սպասում ենք արևը դուրս գա, որ ճանապարհի մերկասառույցը հալվի։ Առավոտյան այստեղ կանգնած մեքենաներն ավելի շատ էին, կամաց-կամաց սկսեցին առաջ շարժվել, մենք սպասում ենք դեռ։ Վարորդները գիշերել են մեքենաներում, ցույց են տալիս վարորդական խցիկի հետնամասը, որում գտնվում է փոքրիկ ննջարանը։ Խոստովանում են, տարվա մեջ ավելի շատ շարժական ննջարանում են քնում, քան իրենց տանը։ Այստեղ եմ քնում, հատուկ ննջարանային մահճակալ է։ Ներքնակով, ծածկոցով արդեն 2 օր է ճանապարհներին եմ։ Մեքենայի մեջ գիշերելը սովորական է դարձել ինձ համար, համել ասեմ, որ շատ տաք է։ Բայց Գյումրիից ճանապարհ ընկած վարորդներն էլ տեղ չէին հասել։ Մշտական կապի մեջ են միմյանց հետ, այդ բեռնատարներն էլ գնացել ու արգելափակել էին ցողամարգից Խոչի աղբյուր կոչվող հատվածում։ Նրանց Շարասյանը հանդիպեցինք, ճանապարհի այդ հատվածում էլ մառախուղ էր, տեսանելիություն գրեթե չկար։ Մոտ 150 բեռնատարների պատճառով 2 կիլոմետր ձգվող խցանում էր առաջացել, ինչը խանգարում էր նաև մարտատար մեքենաների շարժին։ Եվ բարձր ավտոներն են, իրանք է, ֆռերն են, ճանապարհը լավ չէ, չեն կրայելի ֆռերը։ Վիճակ չէ, պրոպկա չէ, կրնը մարդիկ երտան։ Դեպի Գյումրի ավտոմաքսակետ ուղևորվող տրեյլերներին օգնության էին հասել ճանապարհը սպասարկող ընկերության տրակտորները։ Որին քաշում ենք, որին հանում ենք, որին բոտում ենք, որ բացվի։ Հատված է, խցածում է հիմնականը այս մասում է, հիմա այս պահին, այս մասում է, դանդպես այս խոճախպուտ հատվածում է, խցանում է, քանի որ ենք վերևում փճացած մեքենաներ կային, դրանց պատճառով խցանումներ առաջացա։ Սպասարկող ընկերության բրիգադները գիշերը ևս մաքրման աշխատանքները չեն դադարեցրել։ Շարունակում էին աղ ու ավազ լցնել, բայց խցանումներից խուսափել անհնար էր։ Շատ մեքենաների վարորդներ անպատրաստ դուրս էին եկել ձմեռային ճանապարհներ։ Եղանականը բարենպաստ քամու պայմաններ միջքան գուզես աղ ու ավազ կուտակի, մեկ աղը 16-20 աշկյան էր, աղը չի գործել, նոր մի քիչ տակացել է, աղը արդեն սկսել է աշխատել, թե չէ ճանապարհը ընդառաջ փակ չեղի մանր մեքենաների համար։ Սպասարկող ընկերությունը մարտատար մեքենաների երթևեկությունն ապահովելու համար նաև շրջանցիկ ճանապարհ էր բացել։ Վարորդներին փորձում էին ուղղորդել այդ կողմ։ Աշխատանքները ավելի արագ կազմակերպելու համար 1 ժամ չանցած շինընկերության բրիգադներին միացան հավելյալ տեխնիկա։ Արդյունքում Ղոչի աղբյուր կոչվող հատվածի վտանգավոր ոլորաններում խցանումները հնարավոր եղավ բացել և վերականգնել միջպետական ճանապարհի երթևեկությունը։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն 3։